մենակությունից վատ բան չկա այս կյանքում, երբ որ մարդ իրան մենակ ա զգում, բայց իմ կարծիքով մենակ ըլնելը ու զգալը պետք չի շփոթել, էդի լրիվ տարբեր բաներ են, որտեւ մարդ կա, ընկեր չունի, կնիկ չունի, ինքը մարդկանց հետ չի շփվում, չի էլ ուզում շփվի, ուրիշների կարծիքով ինքը խեղճ ա, ինքը մեղք ա, բայց այդ մարդը իրան լավ ա զգում, իրան տենց դզում ա, իրան չի հետաքրքրում շրջապատը, էլ մեր ունի, բայց տալարն էլ չունի հետները, ընկեր չունի, որ մտածի, երբ էդ ընկերը զանգի, պարտքով փող ուզի, ոնց էդ վախտ իրան ցրի, կամ էլ կնիկ չունի, անընդհատ կասկածի, որ մենակ իրա հետ ա քնում, թե ում հետ պատահի, ու տես լիքը բաներից ինքը զրկված ա, ու 100% իրան չի թվում, որ ինքը միայնակ ա, կա նաև ընդհակառակը, երբ մարդ ունի մեծ շրջապատ, ընտանիք, տուն, դաժե շուն, գործը կա, աշխատում ա ինչ-որ օֆիսում, ուր դե պերերիվի վաղ հաց կա, բաց սմետան են ուտում, ու կոֆե են խմում, օրական 10 բաժակ մինիմում, ու անընդհատ ծխում, ծխում, իրիկունները, էդում են ինչ-որ կարաոկե, էդում են մտնում են ընդի ու անիմաստ լռվում, լռվում, մինչև ուշ իրիկուն, հետո էլ տափակ հումորներով հելում են, էդում են տուն, ուր դե սպասում են իրա կամպյուտերն ու ինտերնետը, Facebook-ն ու Օդնոկլասնիկները, ամեն անգամ սպասում ա, որ ինչ-որ մեկը պիտի գրի, բայց չի իմանում ով ու չի իմանում խի, ամեն անգամ էլ բան չի գալի ու չի էլ գա, էդ վաղ ինքը ջոկում ա, որ լրիվ մենակ ա, իրան ոչ մեկ չի հասկանում, ինքը մենակ ա, ինքն էլ իրան չի հասկանում ու չի էլ հասկանա, որտեւ ինքը մենակ ա իրա մտքերով, իրա դարդերով, ինքը մենակ ա, շուխուրի թե լռության մեջ ինքը մենակ ա, տարբերվում ա ընկերների մեջ, որտեւ մենակ ա, ու լավ կանի թողեք էդ մարդու լռվի իրա մտքերով, իրա դարդերով։ Իսկ էլ մարդ կա, որ իրա տեղը չի գտնում ոչ մի տեղ, չնայած նրան, որ իրան սիրում են ամեն տեղ, ուր դե որ էդում ա, ում հետ որ շփվում ա, սաղն էլ ուզում են իրան մոտիկից ճանաչեն, զնեն, բայց էդի իրա համար քիչ ա, սովորական մարդկային շփումը էդի հələ սկիզբն ա, հետո ամեն ինչը դառնում ա ձանձրալի, ասում ա մարդուն ճանաչի, հետո էդ մարդուն արդեն շպրտի, էդ ա էդ մարդու կյանքը, իրա համար մենակությունը էդի ճակատագիր ա, խրոնիկ հիվանդություն ա, որը առաջացել ա էգոիզմից, մարդկանցից մաքսիմալ ինֆորմացիա քաշելու ցանկությունից, իսկ ամենավատը էն ա, որ ինքը ջոկել ա պրակտիկորեն, որ սաղ մարդիկ նույնն են, ու ինքը բզզոտում ա դրանից, ու երկար ժամանակ չի կարող դուրս գա էդ դեպրեսիայից ու սկսված, ներվայնանում ա ամեն ինչից արդեն վաղուց, հիասթափել ա մոտիկներից, որ իրան չեն հասկացել, երբ որ իրանց հետ կիսվել ա, ու տենց էլ ոչ մի բան տեղ չի հասավ, հիմա էլ մոռացվել ա, իսկ вообще, ում ա պետք էդ կիսվելը, եթե չես կարում դու բացատրես, թե ինչ ա քո հետ եղել, ու вообще ինչ ա հիմա քո հետ կատարվում, ինչ անհասկանալի ցանկություններ ես դու ունենում, ոնց բացատրես, ում բացատրես, մարդ չկա, ոնց ֆռում ես սաղ չորս կողմը դատարկ ա, կեղծ ժպիտներ, չսիրած գործ, հոգնած սեր, երեխեդ մեծացել արդեն վաղուց քեզ մոռացել ա, մարդ կա մենակ ա, բայց էլ թաքցնում ա, մարդ էլ կա ինքը տենց ա բնույթով ու տենց էլ կմնա։ Իրա մտքերով, իրա դարդերով, ինքը մենակ ա, իրան ոչ մեկ չի հասկանում, ինքը մենակ ա, ինքն էլ իրան չի հասկանում ու չի էլ հասկանա, որտեւ ինքը մենակ ա իրա մտքերով, իրա դարդերով, ինքը մենակ ա, շուխուրի թե լռության մեջ ինքը մենակ ա, տարբերվում ա ընկերների մեջ, որտեւ մենակ ա, ու լավ կանի թողեք էդ մարդու լռվի իրա մտքերով, իրա դարդերով, ինքը մենակ ա, իրան ոչ մեկ չի հասկանում, ինքը մենակ ա, ինքն էլ իրան չի հասկանում ու չի էլ հասկանա, որտեւ ինքը մենակ ա իրա մտքերով, իրա դարդերով, ինքը մենակ ա, շուխուրի թե լռության մեջ ինքը մենակ ա, տարբերվում ա ընկերների մեջ, որտեւ մենակ ա, ու լավ կանի թողեք էդ մարդու լռվի իրա մտքերով, իրա դարդերով։